էլ գնամ այս աշխարում, պիտի թրչեմ, հասնեմ ես տուն, հասնեմ, ասեմ, ողջույն, եղբայր, ողջույն, բարև, բարի տեսան։ Օգոստոսի 8-ին Գավառի քաղաքային գրադարանում տեղի ունեցավ բանաստեղծուհի երգահան Անահիտ Սարգսյանի ստեղծագործության 30-ամյակին նվիրված գրական երաժշտական ցերեկույթ, որին մասնակցում էին բանաստեղծուհու գրչակից ընկերներ Վարդգես Սևոյանը, Հովհանես Գրիգորյանը, Բերուժան Ասլանյանը, Ֆելիքս Սիրունյանը, Հովհանես Միրիբյանը, Նորայր Հակոբյանը և Գավառի ընթերցասեր հասարակության ներկայացուցիչներ։ Բանաստեղծուհու շրջագայությունը հանրապետության տարբեր տարածքներ և հանդիպումը ընթերցասեր հասարակության հետ կազմակերպել և իրականացնում է բանաստեղծ Վազգեն Ավագյանը։ Սկսել ենք Մարտունուց շրջագայությունը, երկրորդ քաղաքը ուրեմն Մարս կենտրոն Գավառն է, հաջորդը կլինի Սյունիքում, Խափանում, Գորիսում։ Անզուգական է մեր ժողովուրդը, այս դժվարին պայմաններում դիմացել, հաղթել է և իրոք հերոսական է, և պետք է նրա կողքին գտնվի մտավորականը, իսկական մտավորականը, ոգևորի նրան, ոգով, մտքով, գաղափարով լինի ժողովրդի հետ։ Ցերեկույթի ընթացքում ներկայացվեց բանաստեղծուհու անցած ուղին, նրա դեգերումները օտարության մեջ և նրա հայապահպան գործունեությունը։ Անահիտ Սարգսյանը երկար տարիներ ապրել է Ուկրաինայում, այնտեղ հիմնել հայկական դպրոց ու մշակութային կենտրոն, արարել ու երգել, թաղծել, ուրախացել և ապրել հայեցի։ Նա 20 բանաստեղծական ժողովածունների ու նաև շատ երգերի հեղինակ է, որոնցում արտահայտված են հայրենասեր ու հայրենակարոտ բանաստեղծուհու ապրումները։ Ու չնայած իրեն ուղված դրվատանքի ու գովեստի խոսքերին, բանաստեղծուհին համեստորեն իր գործն համարում է իր հայրենիքին ու ժողովրդին արժանի պարգև։ Արարչազար ազգ ենք, ցեղ ենք, արարիչ ցեղ ենք և աստվածամարդ ենք և ամենքս ենք արարող։ Փառաբանումի կարիք չունենք, մենք չպիտի փառաբանվենք և պաշտենք փառաբանումը, քանզի մեր գործն ենք անում, մեր առաքելությունը և հայոց աշխարհը դրախտավայր, արարչավայր է և ամեն մի հայ աստվածամարդ է և ունի իր առաքելությունը, արարելու առաքելությունը։ Ցերեկույթի ընթացքում ներկաները ընթերցեցին Անահիտ Սարգսյանի ոգեկոչող ստեղծագործությունները, որոնք իսկական դաս են յուրաքանչյուր հայի համար։ Մեր օրյա երիտասարդությունը շատ կարող ունի նման մարդկանց։ Դուք այնքան ոգևորող, դուք այնքան հայանպաստ, հայապահպան գործունեություն եք ծավալել, որ ուղղակի կարելի է խոնարհվել ձեր առջև։ Այս հանդիպումը առանձնակի կարևոր է։ Գաղտնիք չէ, որ ընթերցողներ, այսպես ասեմ, մի տեսակ պակասել են և ընթերցողին գրողի ու գրքի հետ կապելու համար այս միջոցառումը բացառիկ է։ Նախ, Անահիտ Սարգսյան գրող երաժիշտը այնքան ոգեղեն է, որ իր հետ այս շփումը ավելի կմերձեցնի, հա, գրքին, շփվելով Անահիտ Սարգսյան գրողի հետ, արդեն ակամա ուզում ես ձեռք վերել գիրքը և ընթերցել։ Գրական երաժշտական ցերեկույթն ացավ մտերմիկ, հուզիչ ու գեղարվեստականորեն հագեցած մթնոլորտում։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Գեղամա օր։ Ես գնամ, դուք մնաք բարով, ողջույն մնաք բարով, իմ օքին մնաք մնավոր, դուք ճաքնի հայոց լեռներում, ես գնամ, դուք մնաք բարով,